Այսօր լրատվական իր երեկվա թողարկումներում անդրադարձել էր Շիրակի մարզի Անուշավան համայնքում առկա խմելու ջրի ու ջրաչափերի հետ կապված խնդրին։ Հիշեցնենք, որ անուշավանցիները դժգոհում են հայ ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տեսուչների կողմից իրականացվող աշխատանքից։ Ըստ բնակիչների, տեսուչները հայտնաբերելով տարբեր բնույթի խախտումներ, այդ թվում ջրաչափերի կապարակնիկների վնասման, կազմում են ակտեր, որոնց արդյունքում անուշավանցիները ենթարկվում են վարչական պատասխանատվության և մուծում խոշոր չափի գումարներ։ Անուշավան համայնքը իդեմս համայնքի ղեկավարի դիմել է ոչ միայն հայ ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերությանը, այլև Շիրակի մարզպետին։ Հարցի վերաբերյալ պարզաբանում է տվել Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության բնակարանային և ենթակառուցվածքների բաժնի առաջատար մասնագետ Սարգիս Մելոյանը։ Ոլորտի պատասխանատուն խնդրի կարգավորման նպատակով այցելել է համայնք, տեղում ուսումնասիրել ստեղծված իրավիճակը։ Ըստ նրա, ջրաչափերի կապարակնիկների վնասումն առանց կողմնակի միջնորդության հնարավոր չէ։ Սարգիս Մելոյանը նշել է, որ իրենք հետևողական կլինեն խնդրի լուծմանը։ Հիմա եթե պատճառաբանում են քաղաքացիները, որ ջրաչափերի կապարակնիկները որակով չեն, մեկը կորզարանային է, մեկը, ասենք ինչ-որ տեղ հասած, իրանց տեղադրածն է և ջրաչափերի վրայի պլոմբները, կապարակնիկները պոկվում են, իրանք մեղավոր չեն, սա միանշանակ ասեմ, չի կարելի ասել, թե մեղքը ումն է։ Եթե պոկվելուց հետո ջրաչափի ցուցմունքը և գլխամասինը ի տոք գումարայինը չի համընկնում, որն ստեղ մեղավորներ կան։ Ինչ վերաբերում է, որ իրենք խնդրում են նախորդը զգուշացնեն, հետոնորդ ուգանեն, նախ տուգանքների չափը ստուգված չէ, թե արդյոք 200-300 հազար դրամ կամ այդպիսի մեծ չափերի տուգանքներ են տրված, որովհետև այդ տուգանքները նախորդում են իրականում զգուշացումը, իրականում ավելի փոքր քանակի տուգանում, իրականում պատճառի ուսումնասիրում, միանշանակ չկա այդպիսի դեպք, որ տրվի պեսի մեծ թվերի տուգանքներ տրվի ազգաբնակչությանը։ Հիմա եթե այս փաստերը իրականություն է, մենք անպայման այս նամակը պետք է ուղարկենք կենտրոն, Արդաշատ, որտեղ գտնվում է հայ ջրմուղի հյուսիսարևմտյան այդ տեղամասի կենտրոնը։ Կենտրոնում հարցը պետք է մանրակրկիտ ուսումնասիրեն, որովհետև այս թվերի հետ կապված մենակ բանավոր բացատրությամբ չի վերջանա, անպայման պատասխան պետք է տանեն մարդիկ, ովքեր այս իրավիճակը ստեղծել են։